Բարի երեկո, աքսիոմատիկ ճշմարտությունը, եթե ուզում ես վերացնել երևույթը, պետք է պայքարես ոչ թե դրա հետևանքների դեմ, այլ պատճառների։ Եթե պարբերաբար գլխացավ ունես, իհարկե գլխացավի դեղ խմելը կարող է հարցի լուծում լինել, բայց միայն ժամանակավոր, կոնկրետ վերցրած այդ պայի համար։ Գլոբալ խնդիրը դա չի լուծելու, քանի որ գլխացավի դեղ խմելով դու պայքարում ես հետևանքների դեմ, մինչդեռ պատճառն է պետք գտնել։ Գրեթե բոլոր լրատվամիջոցներն այսօր մի տեսակ ուրախությամբ կամ նույնիսկ թեթևացած շունչ քաշելով գրեցին այն մասին, որ հերթական ավիահարվածներից մեկի ժամանակ զոհվել է իսլամական պետությունը ահաբեկչական խմբավորման ղեկավար Աբու Բաքր Ալ-Բաղդադին։ Լրատվամիջոցների մի մասը գրում է, թե պատմական այդ իրադարձությունը տեղի է ունեցել Սիրիայում, ահաբեկիչների մայրաքաղաք համարվող Ռակկա քաղաքի ազատագրման շրջանակում ահաբեկիչների դիրքերը ռմբահարելու ընթացքում։ Մյուս մասը համոզված է, որ համար 1 ահաբեկիչը սպանվել է իրաքյան Մոսուլում, այդ քաղաքի համար մղվող մարտերի ժամանակ, բայց կարծեք թե բոլորն էլ ընդունում են, որ իսլամական պետության առաջնորդը սպանվել է։ Կազմակերպության ղեկավարը, որը կարողացավ մի քանի տարվա ընթացքում քաղաքակիրթ մարդկության ամենավտանգավոր մարտահրավերի վերածվել, սարսափի մեջ պահելով մոլորակի մի ահռելի հատվածը։ Ու հիմա քաղաքակիրթ աշխարհը ճիշտ է ոչ հրավառությամբ, բայց տոնում է գլխավոր ահաբեկչի ոչնչացումը։ Չկա Աբու Բաքր Ալ-Բաղդադին, նշանակում է մոլորակը շատ ավելի անվտանգ կդառնա։ Ամենայն դեպս այդպես ենթադրվում է, չարը ոչնչացված է, հիմա կարելի է հանգիստ ապրել, վայելել կյանքը, առանց վախենալու քայլել փողոցներով, շփվել ընկերների հետ, հետո գիշերը խաղաղ քուն мтնել։ Спят усталые игрушки, книжки спят, одеяло и подушки ждут ребят. Даже сказка спать ложится, чтобы ночью нам присниться. Ты ей пожелай, баю-бай. Բայց Աբու Բաքր Ալ-Բաղդադի մահվանից հետո խաղաղ քուն մտնելն ու ահաբեկչության դեմ պայքարը ավարտված համարելը մեծագույն մոլորություն է։ Իսլամական պետության առաջնորդը, ինչպես նաև իսլամական պետությունն ինքը, մեծ հաշվով, ընդհանրապես գլոբալ պատճառի հետևանքներ են։ Վաղուց արդեն ապացուցված ճշմարտություն է, որ ահաբեկչությունը հիդրայի պես մի բան է։ Կտրեցիր մի գլուխը, վաղը մյուսն է աճելու։ Դա էլ կտրեցիր, նորը կաճի։ Պայքարել է հիդրայի գլուխների դեմ, անիմաստ զբաղմունք է, որը ոչինչի չի հանգեցնում։ Տասնամյակներ շարունակ այդ պայքարն ընթանում է։ Միակ բանը, որ փոխվում է այդ ընթացքում, անուններն են ահաբեկչական կազմակերպությունների ու դրանց առաջնորդների, բայց երևույթի ինքնին ոչ միայն մնում է, այլև նորանոր դրսևորումներ է ստանում, ամեն անգամ ավելի ողբերգական հետևանքներ ունենալով ու ավելի անմարդկային ուրվագծեր ձեռք բերելով։ Ժամանակին ամբողջ մոլորակը սարսափի մեջ էր պահում Օսամա Բին Լադենը։ Աշխարհի մի քանի տասնյակ երկրների հատուկ ծառայություններ ահռելի միջոցներ էին ծախսում ու ջանքեր գործադրում գլխավոր ահաբեկչին վերացնելու համար։ Ենթադրվում էր, որ նրա ոչնչացումից հետո միջազգային ահաբեկչությունը, եթե չի էլ վերանա, ապա գոնե դրա գործունեության հետևանքները անհամեմատ քիչ ողբերգական կլինեն։ Մինչդեռ հիմա իսլամական պետության համեմատ Ալ-Քաիդա Շուշանիկ պանսիոնատում թեթև ֆիզիկական վարժության է վերածվում։ Իսլամական պետությունն այլևս ընդամենը խմբավորում չէ, այն ըստ էության պետական կառավարման ատրիբուտներ ունեցող ու հստակ գործառույթներ իրականացնող միավորում է, որը ահռելի տարածքներ է վերահսկում, վիթխարի մարդկային ռեսուրսներ ունի, միլիարդավոր դոլարների եկամուտ եւ այլն։ Հետևաբար, Բին Լադենի ոչնչացումը ոչ միայն չվերացրեց ահաբեկչությունը, այլև տրանսֆորմացրեց այն շատ ավելի վտանգավոր մի ձևաչափի։ Այս պարագայում ենթադրել, թե Աբու Բաքր Ալ-Բաղդադի ոչնչացումը ինչ-որ խնդիր է լուծելու, պարզ միամտություն է։ Նրա փոխարեն մեկ ուրիշը կգա, քանի որ ոչնչացվել է ոչ թե պատճառը, այլ ընդամենը հետևանքը։ Հետևաբար, համար 1 ահաբեկչի ոչնչացումը 0 էֆեկտ է ունենալու, բացի իհարկե եւս մեկ ահաբեկչի կորստից։ Птичку жалко. Իսկ արդյոք հնարավոր է վերացնել ահաբեկչությունը։ Իհարկե հնարավոր է։ Իսլամական պետությունը վերացնելը մի քանի շաբաթվա խնդիր է, եթե իհարկե դրա ցանկությունն իսկապես կա։ Ինչ է պետք անել դրա համար։ Առաջին, չզինել, փող չտալ, չկերակրել, չբուժել, տեղեկություններ չտրամադրել եւ առավելևս չհամագործակցել ահաբեկիչների հետ։ Երկրորդը, փակել սահմանները, որոնցով նրանք նոր վարձկաններ, զենք, փող, սնունդ ու դեղորայք են ստանում։ Մնալով առանց նոր վարձկանների, փողի, զենքի եւ սննդի,
նրանց ոչնչացումը նույնիսկ օդից համակարգչային սովորական խաղի կվերածվի։ Այլ խնդիր է, որ դա չի լինի։ Շատ պարզ պատճառով։ Ահաբեկչությունը որոշ դեպքերում նաև խնդիր է լուծում։ Շատ կարևոր խնդիր, շատ կարևոր երկրների համար։ Առողջ եղեք։